Հարև ձեզ, հարգելի ակնթյուններ, հետ միջօրեի ժամը 4-ն է, Futuring-ը սկսենք հայերեն լուրերու հաղորդումը, նախ կփոխանցենք խորագիրները. Կառավարությունը կքննարկի խորհրդարանի նստաշրջանը երկարաձգման և արևանգված բանակայիններու թղթաձրառները. Մագնու Եվրոպական միությունը ցավ կհայտնեն լիբանանյան խորհրդարանական ընտրություններու հետաձգման համար. Միջազգային տաշնագիցներու օդուժը կհարված են Ուսրայի և ահրար շամի տիրախները Իդլիբի մեջ, իսկ Օբաման նոր իրավասություններ կբահանջի կոնգրեսին բայկարելու համար, դա այսի թեմ։ Գանցնինք լուրերում մանրամասնություններուն։ Կառավարությունը վարչապետ Թամամ Սալամի գլխավորությամբ այսօր վարչապետարանի մեջ գումարեց ընթացիկ նիստմը, որուն ընթացքին գարձարձ է խորհրդարանի նստաշրջանի երկարաձգման հարցը։ Ըստ հաղորդված դեղեկություններուն, ազգային ազատ հոսանք, պաղանկավոր և հայ հեղափոխական տաշնակցություն գուսակցություններու նախարարները պիտի չստորագրեն երկարաձգումը վավերացնող օրենքը։ Այս հարցեն բացի կառավարությունը կքննարկի 44 գեդերե պաղկացած օրագարկմը, ներառյալ արևանգված բանակայիններու թղթաձրառն ու փչիչային հեռացայինի պայմանագրություններուն հարցը։ Եվրոպական միությունը ցավ հայտնեց, որ խորհրդարանի նստաշրջանի երկարաձգումով լիբանանցի ժողովուրդը առիթը չունեցավ գադարելու իր քաղաքացիական իրավունքը։ Միությունը գոչ ուղեց լիբանանյան կառավարության և քաղաքական բոլոր ուժերուն օգտվելու երկարաձգումեն շուտով մշակելու ընդրական նոր օրենքը։ Եվրոպական միությունը նաև ընդգծեց հանրապետության նախագահի շուտապույտ ընդրության անհրաժեշտությունը։ Լիբանանի մոտ մագի ընդհանուր քարտուղարի անձնական ներկայացուցիչ Դերիկ Պլամբլի այն Թինեի մեջ խորհրդարանի նախագահ Նաբի Բրիի հետ դեսակցել է ետք, ցավ հայտնեց, որ Լիբանան գրգին չէ հաջողած խորհրդարանական ընտրություններ կազմակերպել, միաժամանակ նշելով սակայն, որ խորհրդարանի նստաշրջանի երկարաձգումը Լիբանանը փրկած է հավելյալ վտանգավոր դարգու թեմա։ Պլամբլի նաև մաղթեց, որ խորհրդարանը կարենա առանց հաբաղումի ընտրել հանրապետության նոր նախագահը։ Լիբանանի մեջ Ֆրանսայի տեսպան Պատրիս Պաուլի վարչապետարանին մեջ վարչապետ Թամամ Սալամի հետ դեսակցել է ետք, հայտարարեց, թե Փարիզ պիտի ձեռնարկի գործնական քայլերու զինելու համար լիբանանյան բանակը։ Պաուլի վարչապետ Սալամին փոխանցեց երկու մանրամասնությունները՝ օր առաջ ստորագրված սեուդական ֆրանսական համաձայնության, որուն իբրև արդյունք լիբանանյան բանակին հատկացված սեուդական 3 միլիարդ դոլար արժողությամբ օժանդակությունները պիտի փոխանցվին լիբանանյան կողմին։ Թեսպանը նաև արդահայտեց Ֆրանսայի անվերաբահ հզորակցությունը լիբանանյան բանակին, որ գթիմակրավե ահապեկչության մարդահրավերը։ Բեկայի Արսել Քյուղավանի մեջ երկու անձանոց զինյալներ այսօր գրակպացին բանակային Ահմադ Աուդեին վրա, որ վիրավորվելով փոխադրվեցավ հիվանդանոց։ Բանակը ձեռնարկեց հետապնդման գործողության ձերբակալելու համար հանցագործները։ Ապահովական կետնի վրա ևս հյուսիսային լիբանանի Բդեուի շրջանին մեջ բանակը ձերբակալեց երկու գազկաձելիներ, որոնք ենթադրաբար արձակած էին ցայնային ռումբը շրջանի որբանոցներեն մեկու մոտ։ Իսկ Տրիպոլիի մեջ Յուսեֆ Ընդանիկեն անցմը թմրեցուցիչներու ազդեցության դակցայնային ռումբը արձակեց Մանկուբին թաղամասին մեջ։ Նյութական վնասներ չարձանագրվեցան։ Ապահովական ուժեր այսօր խուզարկումներ ուտիմեցին նաև Արամուն և Սադիե շրջաններուն մեջ, ուր ձերբակալվեցան լիբանանյան անցակիրներ գեղձող սուրյացիներ։ Գանցնինք Սուրիա։ Սուրիո հյուսիսային շրջաններուն մեջ գադաղի փախումներ տեղի ունենան բանակին և իսլամական պետության զինյալներուն միջև։ Ֆրանսա այս գծով Վաշինգտոնեն պահանջեց ավելի ձանր հարվածներ հասցնել Հալեբի և Իդլիբի մեջ գտնվող ծայրահեղականներու թիրքերուն վրա։ Մագի ապահովության խորհրդի նոյեմբեր ամսվան ժամանակավոր նախագահ Գերի Քուինլն հայտարարեց, թե Սուրիո քիմիական զենքերու բահեցներուն վերջին մասին չեզոքացումը պիտի սկսի նոյեմբերին և ավարտի հառաջիկա դարվան 50-ն։ Նույն շրջակի ձեններ Սուրիո ընդդիմությունը զգալի հառաջ խաղացքը արձանագրեց վարչագազմին հետ ճակատումներուն կծով Սինայի անաբադին մեջ գայք հաստատած Անսար Բեյթել Մադես ահապեկչական գազմագերբությունը իր զորակցությունը հայտնեց Սուրիո, Իրաքի և Լիբանանի մեջ գրվող իսլամական պետության զինյալներուն։ Վերոհիշյալ գազմագերբության անունով լույս տեսած հաղորդակցության մեջ Անսար Բեյթել Մադես հավատարմություն կհայտնի Աբուբակրլ Բաղդադին։ Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամա հայտարարեց, որ
Կոնգրեսին պիտի թիմը հավելյալ իրավասություններ ձեռք բերելու համար Իրաքի եւ Սուրիո մեջ Դաեշի դեմ զինվորական ուժ գործածելու նպատակով եւ Իրանյան հյուլիական թղթադրարին կծով Վաշինգտոնի վարած քաղաքականության համար։ Կոնգրեսի ընտրություններուն հանրապետականներուն գողմե արցանակրված հաղթանագեն 1 օր յետ կդարած իր առաջին ուղերձով Օբամա նկատել դվա որ դակավին գանուխ է խոսիլ, եթե միջազգային տաշնագից ուժեր բիդե հաջողին, թե ոչ իսլամական պետությունը հապեկճական գազմագերբության դեմ իրենց բայկարին մեջ։ Եվ այժմ ցանոցում այն ընդմիջում որ մեյեցք պաշտպանիչ բադը սահմանամերձ Այգեբար գյուղի մեջ։ Հայաստանի Կառավարությունը այսօր հավանություն տվավ տարածքային կառավարման եւ արդագարգ իրավիճակներու նախարարությունները միավորելու, ինչպես նաեւ դնդեսական համարգման եւ փարեփոխումներու նախարարություններ ստեղծելու վարչապետ Հովիկ Աբրահամյանի առաջարկին։ Կառավարությունը նախարար Թավիթ Հարությունյանին հանձնարարեց, որպես անհետացկելի հարց օրինակից ներկայացնել ազգային ժողով կառավարության կառուցվածքի մասին օրենքին մեջ համապատասխան փոփոխություններ կատարելու համար։ Նախորդին իշխող հանրապետական ուսակցության գործադիր մամնինի Ստեն Յետք, ուսակցության փոխնախագահ Գրթության եւ Գիտության նախարար Արմեն Աշոդյան հայտարարած էր Կառավարութենի ներս կառուցվածքային փոփոխություններու իրականացման մասին։ Լրակրողներու այն հարցումին, թե արդյոք Աշունը այս տարի Հայաստանի մեջ թեժ գլա, Աշոդյան պատասխանած էր, Հայաստանի մեջ եղանակ ստեղծողը հանրապետականն է։ Քաղաքական իմաստով Հայաստանի բնակ կլիմայական պայմաններուն վրա կրնա լրջակույն ազդեցություն ունենալ բացառապես Հայաստանի հանրապետական ուսակցությունը, ասաց էր ան։ Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի զինված ուժերը այսօրերուն գերագանացնեն լայնածավալ զորավարժություններ։ Այս լուրը հաղորդեց Հայաստանի պաշտպանության նախարարության մամլոփամփեր Արձրուն Հովանդիսյան։ Այն հարցումին, թե արդյոք զորավարժությունները պայմանավորված են սահմանին վրա առկա լարվածությամբ, Հովանդիսյան պատասխանեց, որ ադոնք ձրագրված զորավարժություններ են։ Ըստ փամփերին, այժմ իրավիճակը սահմաններուն վրա համեմատաբար հանգիստ է։ Դավուշի մարզի Այգեբար գյուղի դպրոցի աշակերտները պաշտպանված գլան հագարագործի գրագոցներեն դեղեկացուց հայ օգնության ֆոնդը, նշելով, որ Հայաստանի մեջ եւ Հայաստանին դուրս ապրող հարյուրավոր հայերու շնորհիվ հավաքված է անհրաժեշտ գումար պաշտպանիչ բադը գառուցելու համար։ Այգեբարի դպրոցն ու մանկաբարձը անմիջապես ազերբայջանական զինուժի թիրքերու նշանառության տակ են, սահմանեն մի քանի 100 մետր հեռավորության վրա։ Այգեբարի դպրոցի եւ մանկաբարձեան վտանգության համար հայ օգնության ֆոնդի այո հարթակը նախաձեռնա ձեր պաշտպանիչ բադի գառուցման, որուն համար անհրաժեշտ նկատված էր մոտ 16000 դոլար։ Պաշտպանող բադ ծրագրի շնորհիվ 3 մետր բարձրություն եւ 70 մետր երկարություն ունեցող բադը կպաշտպանի դպրոցը փամփուշտներ են եւ երեխաները հնարավորություն կունենան անվտանգ պայմաններում մեջ ուսանել եւ խաղալ։ Միացյալ Նահանգներու հայտարարի հանձնախումբը հայտարարեց, թե իր պաշտպանած հայամետ տեկնածուներու 95%-ը հաջողած է մուտք գործել կոնգրես։ Հանձնախումբի գործադիր դնորեն Արամ Համբարյան քոհունակություն հայտնեց նաև այն փաստին առնչությամբ, նշելով, որ իրենց ճանկերը դված են թրական արդյունք։ Նոյեմբեր 4-ին գայացած ընտրություններուն հաղթանակ դարած գործիչներու շարքին են Միացյալ Նահանգներու կոնգրեսի Հայաստանին աջակցող խումբի նախկին համանախագահ Bob Dold, ներկայիս համանախագահ Michael Grimm, ձերագուտական Robert Menendez, ինչպես նաև հայոց ցեղասպանության մասին ճշմարտության եւ արդարության վերապերյալ փանացեվի համահեղինակ David Valado եւ ուրիշներ։ Միջազգային եւ շրջանային լուրերով Վրաստանի մեջ երեք արձանագրվեցավ քաղաքական ճգնաժամը, երբ վրացական երազանք Թաշինքի քաղաքական խորհրդի նիստը ավարտեցավ համացայնական կառավարութենեն նախկին պաշտպանության նախարար Իրակլի Ալասանյայի ղեկավարած ազատ ժողովրդավարական ներգուսակցության հերացումով։ Ալասանյան մասնակցեցավ ընդամենը մի քանի րոպե դեված նիստին, որուն մտնոլորդը ըստ վրացական լրատվամիջոցներուն եղավ բավական լարված։ Լարվածության պատճառ այդ նիստին նախկին վարչապետ միլիարդեր վրացական երազանքի հիմնադիր Բիցինա Իվանիշվիլիի ներկայություններ։ Իվանիշվիլի ներկայիս pedagan որևէ պաշտոն չի զբաղեցներ եւ բազմիցս հայտարարած էր, թե քաղաքականությամբ այլևս չի զբաղիր։ Նիստեն յետք Ալասանյա հայտարարեց. Մենք այստեղ եկած էինք ոչ թե Իվանիշվիլիին հետ խոսելու, այլ մեր կոալիցիոն գործընկերներուն հետ քննարկումներ կատարելու համար։
Ցավոք, քննարկումներ չեղան։ Սակայն ամեն բարակային մենք հաջողեցանք քաղաքագիր ծևով հրաժեշտ դալ իրարու։ Այս պիսով վրացական երազանք Թաշինքը գործընծուց խորհրդարանի մեջ ունեցած բացարձակ մեծամասնությունը։ Ազատ ժողովրդավարականները դասը պատգամավոր ունի եւ անոնց ընդդիմության շարքեր ու անցում են յետք իշխող կոալիցիան 150 հոգի փակացած խորհրդարանի մեջ կունենա 73 հատոր։ Գանցնինք Երուսաղեմ, ուր այսօր իսրայելցի մեկ ոստիկան մահացած է, երբ Պաղեստինցի մը իր ինքնաշարժով քշած է անոր եւ երկու ընկերագիտներուն վրա։ Նախաբես իսրայելցի վերապնագեցյալ մը 3 Պաղեստինցիներու վրա քշելով վիրավորած էր զանոնք։ Համաս շարժումը հայտարարությամբ մահանտես գալով ողջունեց Պաղեստինցիին կողմե կատարված առարկը, հայտնելով, որ նման դեպք արդյունք է իսրայելյան բռնաթադումներուն։ Սակայն Պաղեստինցին այսօր ինքզինք հանձնեց իսրայելյան իշխանություններուն եւ այժմ գտնվի հետաքննության տակ։ Ար այդ դաջարի լերան մզգիտը շրջանցելով հավատացյալներուն հետ բանակցելու մդատրած քնեսեթի պատգամավոր Հանին Զոաբիին եւ իսրայելի արաբներու բարձրագույնի դորտական կոմիտեի անդամներուն արքիլված էր մուտք կորձել դաջար սար, երբ թիմակավորներ անկարգություններնելով քարեր նետաձեին իսրայելցի ոստիկաններու եւ զբոսաշրջիկներու ուղղությամբ։ Մի քանի ոստիկաններ թեթև վնասվածքները ստացած են։ Հետապնդելով անկարգություն գադարողները ոստիկանները անոնց ետևեն ներխուժած են Ալ-Ակսա մզգիթ, որ անոնց վրա քարերով հրգիզվող շիշերով հարձակած են Պաղեստինցիներ։ Ոստիկանությունը լուսացայնային նռնակներ գիրառած ամփոխը ցրելու համար։ Փախման հետևանքով 20 հոգի վիրավորված է, իսկ Պաղեստինցի մը վիճակը ծանր է։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահու Պաղեստինի ազգային վարչակազմի ղեկավար Մահմուդ Աբբասը մեղադրեց Երուսաղեմի արաբ բնակչության մոտ բռնություններ հրահրելու հանցանքով։ Այս միջատեպի հետևանքով առ իպողոք Երուսաղեմի Ալ-Ակսա մզգիթի նկատմամբ իսրայելյան աննախադեպ ոտնցկություններուն թե Հորդանանի վարչապետ Աբդալլա Նուսուր հրահանգեց երկրի արտաքին գործոց նախարարության իսրայելեն Դունգան Չելթակավորության տեսպանին։ Կահիրեի նախագահական նստավայրի համալիրներեն մեկում մոտ այսօր բայթած է ինքնաշեն ագանմը։ Եգիպտական պատկերասփյուռի հաղորդած դվյալներով վրումպը թրված է մայրաքաղաքի Հադաըկլ Քուբա թաղամասին վրա գտնվող նախագահական բալադին մոտ։ Բայթյունի հետևանքով դուժած է երիտասարդ գինմը, որ անմիջապես տեղափոխված է հիվանդանոց։ Նշենք, որ 3 գիշեր 4 հոգի ներառյալ 2 ոստիկան զոհված էին եւ 16 ուրիշներ վիրավորված Նուֆիե եւ Կահիրե մարզերու մեջ քնածքի 2 գայաններ թիրախ ընդրած բայթումներու հետևանքով։ Իրանի 39 պատգամավորներ օրինակից մշակեցին, որ գարկիլ է բահել կամ սփոսանքի հանել շուներն ու գաբիկները եւ անոնց հետ խաղալ հասարակական վայրերու մեջ։ Եթե օրինակիցը հաստատվի, ապա շուներու եւ գաբիկներու հետ սփոսնող քաղաքացիներ գարժանանան մդրագի 74 հարվածի կամ 303,000 դոլարի չափով տրամական դուքանքի։ Գխստացվի նաև բադիժը նման դեղեկատվություն տարածող լրատվամիջոցներուն հանդեպ, որոնք նույնպես կսպասե մդրագի 74 հարված կամ ազատազրկում 3-6 ամիս ժամանակով։ Նախագիծին համաձայն բռնակրված գենթանիները կհանձնվին գենթանապանական այգի կամ կարծակվին անդարի ու անաբադի մեջ։ Մինչև այդ անոնց բոլոր ձախսերը կհոգան ինքնին դերերը։ Օրինակիցը չի տարածվիր ոստիկանության աշխատագիտներուն, այգեբաններուն, հովիվներուն եւ որսորդներուն վրա, որոնք աշխատանքի փերումով կենթանիներ կբահեն։ Եվ հասնելով հաղորդման ավարտին կվերհիշեցնենք մեր այսօրվա լուրերու խլխավոր խորակիրները։ Լիբանանի կառավարությունը կքննարկի խորհրդարանի նստաշրջանի երկարացման եւ արևանկված բանակայիններու թղթադրառները։ Մագնու Եվրոպական միությունը ցավ կհայտնի Լիբանանյան խորհրդարանի ընտրություններու հետաձգման համար։ Միջազգային տաշնագիցներու օդուժը կհարված է Նուսրայի եւ Ահրար Շամի Տիրախները Էդլեբի մեջ, իսկ Օբամա նոր իրավասություններ կպահանջի կոնգրեսեն բայկարելու համար իսլամական բեդության իսլամիստներու թեմ։ Եվ այսպիսով գավարդենք այսօրվա մեր հայերեն լուրերու հաղորդումը։ Ցտեսություն։